Անհարմար հարցեր ընկերուհու հետ։ Երկար սպասված ռուբրիկա դարեր անց մեր եթերում։ Ոնց է կոդը, երկուսով ոչ մի համագործակցության առաջարկ չստանանք, թե մենակ դու չստանաս։ Եթե փողերը կկիսես։ Չէ, երկրորդ տարբերակը։ Մենակ ես չստանամ։ Գոնե մեզնից մեկը գործ ունենա։ Դու դառնաս շատ հայտնի երգչուհի, բայց առանց ինձ, թե չդառնաս, բայց ես լինեմ։ Չդառնամ, բայց դու լինես։ Լուրջ։ Դու շատ արագ քո ոլորտում առաջ գնաս, իսկ ես չէ, թե երկուսով դանդաղ, բայց միասին։ Երկուսով դանդաղ, բայց միասին։ Ինչ լավ ընկերուհի ես։ Green flag։ Քո որ վատ բնավորության գծից ես էլ ունեմ։ Ուշանալ։ Ժողովուրդ, երգը լսում եք ֆոնի, հատուկ ենք ասել, որ չէ։ Մի տարի առանց հեռախոս մնաս, թե մի տարի առանց ինձ։ Առանց հեռախոս։ Լավ, ինտրիգա է պետք։ Բայց ո՞ր եմ ես առանց հեռախոս, հեռախոսս քո մոտ է։ Մի տարի։ Առհասարակ ոչ մեկի հետ ընկերություն չանես, բայց մենք շատ մտերիմ լինենք, թե ունենաս լիքը ընկերուհիներ, բայց իրար հետ չլինենք։ Մտածում մյուս ընկերներս որ տենան, հետո ես իրանց աչքերի մեջ ոնց պիտի նայեմ։ Դու էլ լինես, իրանք էլ լինեն։ Այսքանն էին իմ անհարմար հարցերը, որը վերաբերում են մեզ։ Փորձեք ձեր ընկերուհիների հետ ու կիսվեք։ Թե չէ անհարմար չէր, ասեն մտածված գիտի հո ինչ հարց ա տալի, գիտի ես ինչ եմ պատասխանելու։ Вообще չգիտեի, անկեղծ։ Ինձ հետաքրքիր էր պատասխանները։ Դե մի հատ հուշված չի։ Ինչ պատրաստ։